Արտակարգ իրավիճակների նախարարությունից վկայակոչելով շենքի փլուզման վտանգը բազմիցս նշել են, որ երբ որ այսպես ասած նպատակահարման լինի, շենքը կապամոնտաժեն։ Ըստ ձեզ հիմա, այսինքն բոլոր աշխատանքները, քնիչները տեղավարտել են իրենց աշխատանքը, այսինքն ըստ ձեզ ժամանակն են ապամոնտաժելու, ուղղակի նախարարությունը անգործության է մատնված։ Չեմ կարծում, չէ, անգործության հարց չի, ուղղակի մենք ժողովուրդ ջան, ամեն անգամ անցնելուց, տրանսպորտ նստելուց, որ գնում ենք Արշակունյաց տրանսպորտ նստենք, կամ գնում ենք Սիդաչի, տեսնում ենք, որ ոստիկաններ են, նստած են ԿԱՊՊ-ի մոտ, հսկում են, հետևում են, բայց ոչ մի գործողություն չի արվում այնտեղ։ Ուղղակի իմանանք մինչև երբ, այդ ամեն ինչից մեր բիզնեսը տուժում է, մեր ընտանիքները մենք պետք է կարողանանք պահենք, ցավը տանենք, հազար մի հարցեր կա։ Ես նշեցի, ժողովուրդ ջան, առաքիչները չեն կարողանում մեզի բերեն ապրանք հասցնեն, քանի որ փողոցները փակ են, մեր բիզնեսը տուժում է, գալիս են, շրջանցում են, չեն մտնում փետակ։ Այդքան բան։ Դուք արդեն մի քանի անգամ բողոքի ակցիա իրականացրել եք, այս ընթացքում պատասխանատու գերատեսչություններից որևէ արձագանք եղել է։ Ես տեղյակ չեմ, չգիտեմ, քուր ջան։ Դուք նշեցիք, որ Yandex տաքսիից օգտվելիս նշվում է, որ մինչև դեկտեմբերի 31-ը փակ է։ Հա, այդպես է նշված։ Փորձել եք հասկանալ, ինչու են այդպես նշվում, ով է քաղաքապետարանն է պատասխանատու, ով է պատասխանատու։ Չէ, տեղյակ չեմ, քուր ջան։ Էդի մենք հեռախոսով տղեկը տեսել են, որ այդպես նշված է։ Բայց բացի նշված նաև փոխանցել են, չէ՞, դա ծայրի ժամանակ, ասում որ գերատեսչությունից մեկից փոխանցել են, որ ինչու դեկտեմբերին։ Հա, տեղյակ չեմ, ցավը տան։ Տերակ չեմ, աղբեր ջան։ Չէ, ես եմ տերակ ճանաչում։ Չէ, աղբեր ջան։ Ցավը տանեմ, որ ճիշտն ասենք, շատ վատ դեպք տեղի ունեցավ սուրում։ Բայց մենք մեր գործի խաթր էլի գալիս ենք, ուզում ենք նորմալ աշխատենք, մեր ընտանիքները կարողանանք պահենք, ցավը տանեմ, ինչ ասեմ։ Այդ մինչև հիմա այդ Անետ Կորասնը մեզի շատ մոտիկ մարդ էր, շատ ցավում ենք, մեր ընտանիքին էլ հարազատ մարդ էր։ Ասենց էլի, մեր ընկերը լավ նշեց, ամեն անգամ անցնելուց այդ վատ տեսարանը մի քիչ վատ էմոցիաներ է էլի բերում մեր մոտը։ Շուտ անեն, պրսնեին նորմալ բացվեր փողոցը, անցնենք մեր առօրյա հունի գործին էլի։ Հիմա չգիտես, գործի գաս, չգաս, ես քանի օրա մեր բիզնեսը տուժում է։ Մանավանդ այդ օգոստոսի այդ շրջանում, պատյունը որ եղավ, փետակի ամենաուժեղ գործի շրջանն էր, ամենաուժեղ։ Այդ դպրոցական երեխեքի համար պետք է պայուսակներ առնեցնել, շոր առնեցնել, լրիվ զրոյացավ, լրիվ։ Ինչպես որ արդեն երրորդ օրն է գործանքում եք անում, այսինքն փետակ ամբողջությամբ փակ է։ Չէ, ուրեմն ասենց ասեմ, ժողովուրդ ջան, մեր հանգիստը մի օրը ամեն ամսի 10-ին մենք հանգստանում ենք, փոխել էին ամսի 11-ի հետ, փոխելու օրը չենք եկել գործի, փաստորեն երկու օր էլի, երկու օր, հա։ Հա, չէ, որևէ մեկը չի աշխատում, հա, այսինքն չէ, որևէ մեկը չի աշխատում։